Առանց դատարանի թույլտվության Հայ Կալումյանը լքում է նիստերի դահլիճը, երբ նրան հետևում է Ռոբերտ Քոչարյանի նաև մյուս պաշտպանը, դատախազները դատավորին միջնորդում են ժամանակ չկորցնել, սանկցիա կիրառել երկուսի նկատմամբ։ Երկրորդ նախագահի պաշտպանները նիստը բոյկոտեցին, քանի որ չեն հասկանում Քոչարյանին առաջադրված մեղադրանքը։ Դատախազներն այսօր են ընթերցել դրա եզրափակիչ մասը, ըստ որի Քոչարյանն ու նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանը այլ անձանց միջոցով կաշառք են ստացել գործարար Սիլվա Համբարձումյանից։ Որևէ գործողություն, որի բացատրությունը ես պետք է տամ, երբ որ հարցականում եմ, ոչինչ չկա։ Ես պետք է գամ այդ փուլը, որ գա, կաղնեմ այն ամբիոնի մոտ, կաղնեմ ու ասեմ, ինձանից ինչ եք ուզում։ Չի նկարագրված որևէ գործողություն, կրկնում եմ, որ ես արել եմ, որ չպետք է անեի կամ հակառակը։ Երկրորդ նախագահն ու նրա փաստաբանները պնդում են, որ հանցակազմ չկա, խնդրում նշել մի գործողություն, որի միջոցով ստացել են կաշառքը։ Առանց որևէ բացատրության դատավոր Դանի Բեկյանը պնդում է, թե մեղադրանքը պարզիցել պարզ է։ Այնտեղ նկարագրված է տարբեր անձանց գործողություններ ու վերջում եզրահանգում, որ դուք ստացել եք կաշառք։ Իրենք փաստացի հրաժարվեցին մեղադրանքը պաշտպանել, դատախազությունը բացահայտեց, որ իրենք էլ իրենց առաջադրված մեղադրանքը չեն հասկանում։ Պաշտպանների ոչ մի ասացին համաձայն չեն մեղադրական տեքստի հեղինակները։ Դատախազ Գևորգ Բաղդասարյանը կարծում է, թե պարզ է շարադրել մեղադրանքը։ Օրինակ կարելի է չհասկանալ մեղադրանքի մեջ, որ գրած է 2007 թիվ, այդ որ տոմարով է։ Կարելի է ասել, որ դա չկա մեղադրանքի մեջ գրած։ Մեղադրանքը նկարագրված է բավականին հստակ։ Այս գործով նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանն է, որպես վկահարցակնվել, պնդել, որ ինքը որևէ մեկից կաշառք ստանալու փոխանցելու համաձայնություն չի ունեցել։ Քանի որ իրենք չեն կարող այդ պարագայում մեղադրանքում գրել, որ ձերքաբերվել համաձայնություն, մեղադրանքում ընդամենը հնարք են կիրառում, նշում որ Սիլվա Համբարձումյանն ասում, որ ձերքաբերվել համաձայնություն։ Պաշտպանները պնդում են, որ դատախազները մեկ վկայի ցուցմունքն են վերածել մեղադրական եզրակացության, միջնորդելու են կարճել գործը։ Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուշ։